Բարև ձեզ սիրելի ռադիոլսողներ, հանրային ռադիոյի եթերում խմբագրի խոհանոցն է, ես գրականագետ եւ խմբագիր Արքմենիկ Նիկողոսյանն եմ, այսօր մեր խոհանոցի արդեն երրորդ դրվագն է, մենք հերթականությամբ բացահայտում ենք խմբագրի խոհանոցի որոշ գաղտնիքներ, այս անգամ կփորձենք ձեզ հետ միասին հասկանալ ինչպես է խմբագրվում թարգմանական տեքստը եւ այսօր իմ հյուրը իմ շատ սիրելի Պայծառ Ռուզաննա Պետրոսյանն է, ողջույն Ռուզաննա։ Ողջույն ռադիոընկերներին, ողջույն բոլորին։ Չես վախենում, չէ՞, այսօրվա ուղիղ եթերով քննարկումից։ Մի քիչ սկզբում կար այդպեսի, մի քիչ վարանում էի, բայց հետո հասկացա, որ այսօրվա հաղորդումը գուցե օգնի շատ-շատերին։ Ես ուզում եմ եւ քեզ եւ մեր ռադիոլսողներին եւ մեզ հետեւողներին միանգամից ասել, որ ոչ բոլորին է այսպես հնարավոր լինում բերել ստուդիա եւ բացել խմբագրական խոհանոցի գաղտնիքներ, ինչու որտեղ կան նաեւ հասկանալի պատճառներ։ Ես ուզում եմ ասել, որ հիմա մենք Ռուզաննայի հետ կանցնենք նրա տեքստերից մեկի վրայով, այսպես խմբագրական աչքով, կհամաձայնենք, կկռվենք կամ չգիտեմ, շատ արագ կհարթենք ամեն ինչ, բայց նաև ուզում եմ ասեմ, որ կան խմբագրումներ, որոնք եթերային չեն կարելի ասել եւ շատ հաճախ թարգմանիչները չեն համարձակվում գալ եւ բացել խոհանոցային գաղտնիքները, այն էլ խմբագրման փուլում, բայց Ռուզաննան եկել է եւ ասեմ ինչու՞մն է նրա վստահությունը, հա, Ռուզաննայի, նաեւ նրա մեջ, որ ինքը շատ լավ թարգմանիչ է եւ գնալով բարձրացնում է իր թարգմանական գործունեության մակարդակը։ Ռուզան, դու քո վրա զգում ես եւ ի՞նչն է նպաստում, որպեսզի քո վարպետությունը կատարելագործվի թարգմանական։ Միանշանակ զգում եմ եւ կարծում եմ հենց ճիշտ է, որ պիտի փոխվի ժամանակի ընթացքում եւ ամեն թարգմանության հետ պիտի եւ պրոֆեսիոնալիզմը ավելանա եւ հոտառությունը, գրողական, թարգմանական այդ ամեն ինչը պիտի նպաստի, որովհետև փորձի հետ թարգմանական տաղանդը մեկ բան է, լրիվ այլ բան է փորձը, եւ իհարկե դու աշխատում ես քեզ վրա եւ հղկում ես երկու լեզուները, օտար լեզուն, որի հետ աշխատում ես եւ բնականաբար ես խորհուրդ կտայի բոլոր թարգմանիչներին եւ սկսնակ եւ նույնիսկ հմուտ թարգմանիչները պարտավոր միշտ աշխատել իրենց վրա եւ հղկել լեզուները։ Իսկ խմբագիրը դեր ունի քո կատարելագործման հարցում։ Պարտադիր դեր ունի, ես շնորհակալ եմ նախ հրավերի համար, շնորհակալ եմ այս հնարավորության համար, համարձակ եմ եկել, որովհետև հենց ունենալով եմ վստահությունը եւ այն միտքը, որ այս հաղորդումը օգնելու է շատ-շատերին կատարելագործվել, սխալների վրա աշխատել։ Շատ լավ, Ռուզաննա, այս էլի մի խոհանոցային գաղտնիք բացահայտեմ հենց իմ եւ Ռուզաննայի խմբագիր թարգմանիչ հարաբերություններից, Ռուզաննան էլ շատ լավ կհիշի, արդեն բազմաթիվ բեսթսելեր գրքերի հեղինակ է, թարգմանիչ ավելի շուտ եւ ձեզ արդեն շատ լավ ծանոթ Խավիեր Մարիասի, Միգել դե Ունամունոյի, արդեն նաև Մարկեսի որոշ գործերի, արդեն այնքան շատ է սա էլ մոռացել եմ Ռուզան թարգմանությունները։ Ահա այդ ճանապարհը կարելի ասել գրեթե միասին ենք անցել Ռուզաննայի հետ եւ ես ինքս որպես խմբագիր կարող եմ փաստել, որ ըստ էության այսօր մենք կխմբագրենք եթերում Կամիլո Խոսեսելայի Փեթակը վեպը իսպաներենից թարգմանված եւ կարող եմ ասել, որ սա ամենամաքուր խմբագրական աշխատանքներից է իմ եւ Ռուզաննայի հարաբերությունների, բայց ամեն դեպքում կան քննարկելի բաներ Ռուզաննա, դա երևի դրանից չենք կարողանա խուսափել։ Ես ասեմ մի շատ կարեւոր բան ինձ հաճախ են հարցում, դու գիտես իսպաներեն, երբ որ խմբագրում ես օրինակ տեքստերը, ես միանգամից ասեմ, ոչ չգիտեմ, բայց դրա համար կան նաեւ խմբագրի գործունեության այլ փաստարկներ։ Նախ, երբ որ 3-4 թարգմանություն վստահվում է նույն թարգմանչին, օրինակ Ռուզաննային, եւ արդեն դու համոզվում ես, որ այլոց պես նա չի խափում քեզ, թարգմանում է հենց բնագրից, չի թարգմանում ռուսերենից խափում, ասում թարգմանել եմ իսպաներենից, իդեպ նաեւ կա գաղտնիք, Ռուզան, դու կարող չգիտես, ես բայց տիրապետում եմ ինչպես հասկանալ դու իսկապես իսպաներենից ես արել, թե չէ։ Այսինքն մենք իսկապես հիմա խոհանոցում ենք գտնվում խմբագրական թարգմանական եւ խնդրեմ բացահայտեք եւս այդ Ես հավաստիացնում եմ, որ կա այստեղ իսպաներից թարգմանություն, ինչու, որովհետեւ կան տարադարձական հատկապես գաղտնիքներ, որ ռուսները ուրիշ ձև են տարադարձում, հայերենը ուրիշ ձև է տարադարձում եւ նրանք ովքեր օգտվում են ռուսերենից, անպայման անունները տարադարձում են այլ կերպ։ Դա ամենահեշտ օրինակներից է հասկանալ իսկապես թարգմանությունը բնագրից է կատարված թե չէ։ Բայց մեզ համար խմբագրի որպես ֆենոմեն բնականաբար հայերենն է, իսկ քո հայերենը ես հիմա փաստեմ եւ քեզ էլ ասեմ, որ գնալով ավելի ու ավելի է կատարելագործում։ Ուրեմն մի էսպիսի խնդիր կա, թարգմանիչները վերցնում են թարգմանիչներ գիտեմ եւ սկսում են միանգամից թարգմանել։ Ինչպես ես դու թարգմանում, կարդում ես վեպը ամբողջությամբ նոր, մտնում ես հեղինակի աշխարհ, ճանաչում ես ով է այդ հեղինակը, թե չէ։ Առաջ այլ կերպ էի աշխատում սկզբում, երբ նոր էի
սկսել թարգմանել, չգիտես ինչու, ինձ թվում էր կամ հետաքրքրությունը կկորի, եթե ես լիովին կարդամ, կամ մի քիչ մեծամտություն կա ցանկացած սկսնակի մոտ, կարծեք մի քիչ էլ որ լեզվին լավ են տիրապետում, ինչ խնդիր կա, մի անգամից սկսենք, հետո անցնում է ժամանակը եւ հասկանում ես, որ նախ եւ առաջ պետք է հեղինակին ճանաչել, ոճը, մտածողությունը, դարաշրջանը, գրական ուղղությունները, որովհետեւ ամեն ինչ անդրադառնում է ստեղծագործության վրա։ Հետո կարելի է իհարկե եւ պետք է կարդալ վեպը կամ ստեղծագործությունը, հետո միայն նոր սկսել թարգմանել, որովհետեւ այդ դեպքում շատ նյուանսներ կան, որոնք գրողի ոճը զգալ, չէ՞։ Շատ կարեւոր է։ Ռուզան, հիմա քեզ մի հատ հարց էլի մեր խոհանոցային գաղտնիքներից կամ նրանք էլ դա կփաստեն, ովքեր կարդացել են քո նախորդ թարգմանությունները, այնուամենայնիվ ունեցել ես տարբեր հեղինակներ, Ունամունո, Մարիաս, Մարկես, եւ բացի այդ հետ գրողների առանձնահատուկ ոճերից, այդ բոլոր թարգմանություններում կա նաեւ քո ոճը։ Ասում են, ինչ շատ։ Այդ դու ես նմանեցնում, թե գրողներն են այդքան նման։ Եթե այդպես չի փորձել ես դուրս գալ այդ շրջանակից, ինչու, որովհետեւ փեթակը, հիմա որ պետք է խոսենք փեթակի մասին, բոլորովին այլ է։ Այո։ Եվ շատ լավ է արած եւ նման չէ քո նախորդ թարգմանություններին, այսպես ասեմ, դու ոնց որ չկաս այս վեպում արդեն։ Ինչ հետաքրքիր է։ Ինձ հաճախ են ասել եւ դու իբրև խմբագիր միշտ շեշտել ես եւ ընթերցողներն են ինձ շատ սիրելով եւ գնահատելով աշխատանք ասել են, այնուամենայնիվ մի տեսակ քո թարգմանություններ ընթերցես, տպավորություն կա, որ դու կարեկցում ես քո հերոսներին, ավելի զգայական ես, ավելի նուրբ ես վերաբերվում։ Հա, ասում են ինչ որ դա գուցե իմ խառնվածքն է ինչ որ կերպանա դառնում, բայց ես այն աստիճան հավատարիմ եմ բնագրին, որ վստահաբար ասում եմ ոչ, հեղինակն է, բայց երևի թե իսկապես կա ինչ որ ձեռագիր կա զգացողություն, որ իսկապես փոխանցվում է նկանման բան։ Լավ, Ռոզան ջան, մի հարցել եւ շարժվենք առաջ։ Ես գիտեմ, որ դու գրիչով ես թարգմանում։ Այո։ Դա աներևակայելի բան է ժամանակակից աշխարհում, որտեղ բոլորը նախընտրում են համակարգիչ, մեկ էլ մեր գրողներից Գուրգեն Խանջյանն է անպայման գրիչով գրում եւ հետո ինքը բայց շարում է։ Դու ինքդ ես շարում վեպը, թե չէ։ Միշտ ես եմ շարել վեպը, հիմա նոր արդեն օգնականներ եմ փնտրում, որովհետև հենց այս տարի կարծում եմ Անտարես հրատարակության հետ մենք իսկական հրավառություն կազմակերպենք այն առումով, որ միանգամից 5 գիրք լույս կտեսնեն։ Արի շատ չբացեն գաղտնիքները սպասեն, բայց թույն անակնկալներ են հրաշալի սպասում, գրքեր են սպասում ընթերցողներին։ Բնականաբար ես ինձ միշտ ասում են քո օրը 24 ժամ, կարծես 24 ժամ չլինի, դու ավել ժամեր ունես, որ կարողանում ես, չէ ավել ժամեր չունեմ, ուղղակի շատ եմ սիրում եւ նվիրվում եմ Արքմենիկ հենց այդ պատճառով օգնականներ եմ փնտրում, բայց աշխատում եմ գրիչով, միայն ու միայն։ Համար ենք նաև աշխատանքի հրավեր։ Արտան իսկ երբ որ օգնականը օրինակ կոնկրետ փեթակը հավաքել է, դու նայել ես հետո։ Անպայման Որտեվ համեմատում գիտես ինչու եմ այդ հարցնում, որտեվ ես տեսնում եմ այստեղ միջամտություններ, որ դու չէիր անի, հատկապես կետադրական, որտեվ քեզ բնորոշ չես, աշխատել եմ գիտեմ, բայց ինձ թվում է օգնականն է միջամտել զգուշ եղիր։ Ես մի խորհուրդ էլ կուզեի նաև կողքից այդպես, որովհետև ես նույնպես ժամանակին դրա կարիք ունեցել եմ, որպեսզի ինձ ասեն, բոլոր թարգմանիչներին խորհուրդ կտամ, որ տեքստերի երկար աշխատեն, երկար աշխատելուց հետո միշտ հետևողական լինեն։ Ես շատ սիրում եմ անտարեսցիներին, միշտ աշխատում եմ, համագործակցում եմ, իրեն գիտեմ, որ ես միշտ պատրաստ եմ ցանկացած պահի գալու, հանձնելուց հետո վերընթերցելու, խմբագրելուց հետո նայելու եւ այլն, խնդրում եմ բոլորին շատ ուշադիր լինել եւ այն նույն այդ թերությունները, որոնք խմբագրի աչքից չեն վրիպում, դրանք հղկվում են մինչեւ տպվել ու շատ կարեւոր է։ Շատ լավ։ Ես դրա համար ասեմ մեզ հետևողներին եւ ռադիոլսողներին, որ հատկապես նախաբանում, ընդ որում 4-րդ հրատարակության արդիվ նախաբանում Կամիլո Խոսեսելայի փեթակի, արդեն երևում է, որ կա միջամտություն, որտեվ նախորդ 3 նախաբաններում չկան այդ ստորակետները անկապ դրած եւ բթերը, բայց այստեղ 4-րդում դրանք ավելացված են, ինձ թվում է, այստեղ հետևողական չես եղել, բայց դրանք գլոբալ խնդիրներ չեն, դա եթե նույնիսկ ես չնկատեմ, սրբագրիչները կնկատեն։ Գնանք բուն տեքստին, Ռուզաննա, ես ասեմ, որ հենց առաջին նախադասությունը ավելի շուտ երկրորդ նախադասությունը իմ կարծիքով լեզվական իմաստով, ավելի հայերեն իմաստով եւ բնական իմաստով որոշ խնդիր ուներ, ես փորձել եմ ուղղել։ Հիմա միասին հասկանանք ճիշտ եմ արել թե չէ։ Ես կարդում նախադասությունը, Դոնյա Ռոսան պատտվում է սրճարանի աթոռ սեղանների շուրջ, ահռելի քամակն այցելուների առաջ տանել բերելով։ Ահա, կամ գուցե պատտվել։ Ես տանել բերել բառը փոխել եմ խաղացնելով, էլի։ Շատ լավն է, հիմա ես այդպես զուգահեռ դուք ընթերցում եք, Արքմենիկ, ես մտածի պատտեցնելով, պատտելով, հայերենը շատ ճոխ է, կարծում եմ ինչ շատ դուր եկավ է տարբերակը, որովհետև հաշվի առնելով ոճը վեպի, շատ հանգիստ կարելի է տալ նաև խաղացնելով ու ավելի համահունչ կգնար, իսկ մենք գիտենք,
տեսնենք, որ թարգմանությունը առասարակ շատ անհատական է, բացի բուն հավատարիմ լինելուց լեզվի իմացությունից, միշտ կարելի է հոմանիշներով եւ մոտեցնելով։ Այո, բայց ամեն դեպքում ֆիքսենք էլ, որ տանել բերել է այդքան այդ պրոցես չի, բայց խաղացնելը շատ բնական է։ Խաղացնելը շատ բնական է եւ ժողովրդախոսակցական լեզվին շատ ավելի մոտ եւ համաձայն եմ այս դեպքում։ Այո, շատ լավ։ Մյուս միջամտությունը, որ արվել է, Դոն Խայմեին է վերաբերում, որտեղ ես ընդհանրապես նկատեցի, որ բոլոր այդ ձևերը Դոն Սենյորիտա գրում են փոքրատառով։ Բայց չգիտես ինչու Դոն Խայմե Արսենի դեպքում Դոնը դարձել է մեծատառ, որը եթե սիմվոլիկաների լեզվով բացատրենք, ստացվում է առանձնահատուկ ուշադրություն այդ հերոսին, բայց նրանք ովքեր ծանոթ են վեպին, գիտեն, որ սա մի մեծ խառնաշփոթ է, իսկական փեթակ, որտեղ 300 մարդ կա եւ ոչ մեկը կտրուկ առանձնացված չեն։ Թակարակը դու պետք է այդ փեթակի մեջ կողնորոշվես եւ երբեմն գտնես։ Ես միջամտել եմ եւ Դոն Խայմեի Դոնը նույնպես դարձել է փոքրատառ, որպեսզի ինքը ձուլվի այդ փեթակին։ Էլի հուսամ դեմ չես։ Եվ մի զարմանալի բան, Ռուզան, սովորաբար դու այն սխալները, որ տեսնում են քո նախորդ թարգմանություններում, սովորաբար հաջորդներում չեմ տեսնում։ Այո։ Բայց այս դեպքում մեկը կար եւ կրկին հանդիպեցի։ Ես ուզում եմ ընդհանրապես սա շատ տարածված ընդհանրապես սխալ է եւ միայն քո մեղքը չի։ Խոր բառի խորը գրելաձևը։ Խորը զգացմունքներ, այո, խորը զգացմունքներ։ Ընդհանրապես ես ուզում եմ բոլորին ասել, որ չկա այդպիսի բառ, կան խոր զգացմունքներ, կա խոր համակրանք կամ խոր հակակրանք, բայց խոր են, որ ասում ես, քեզ խորը սիրում եմ, բան, այդպիսի բան չկա, այստեղ հանդիպել եմ, բնականաբար, եթե խորը մտածենք, եւ բնականաբար դա ուղղում է։ Միանշանակ համաձայն եմ։ Միանշանակ։ Ստացվում է լավ եմ խմբագրում, էլի, յո։ Չէ, իհարկե, սա ես ուզում եմ նշեմ, որ միշտ պետք է հանդուրժող լինել եւ համագործակցել, չէ, իսկապես, որովհետեւ ավելի լավ վեճ կստացվի։ Եթե կան ընդհանուր նորմեր, որոնք ընդհանուր կերպով ընդունված են եւ ճիշտ են, չի կարելի այդպես կամակորություն անել եւ այլն, որովհետեւ սխալվում ենք բոլորս։ Ես պարզապես մի այսպիսի խնդիր կա մեր լեզում եւ նաեւ խմբագրական աշխատանքում, որ շատ հաճախ կա կանոն եւ կա կիրարկում։ Այո։ Եվ հաճախ այնպես է ստացվում, որ կիրարկումը այնքան գերիշխող է դառնում, որ ժխտում է կանոնը։ Այդպիսի խնդիրներ էլ մենք ունենք եւ այդ խորը բառը, հետեւել է մամուլի մարդկանց խոսելուն, դա արդեն բավական տարածված է։ Յոթ ես քեզ չեմ ասում մեզ հետևողներին, որ բավական մաքուր թարգմանություն է, նրանք ովքեր մեզ հանրային ռադիոյի Facebook-յան էջով են հետևում, ես անգամ կարող եմ էջերը ցույց տալ, թե ինչքան մաքուր են, շատ քիչ միջամտություններով, տարբեր էջեր, դες հոստանում եմ մի անգամ թարգմանության խմբագրում ցույց տալ, որ ուղղակի տեղ չկա, հա, կողքերը։ Ռոզան մի խնդիր էլ կա այստեղ, ուզեի դու օրինակ գրել ես գալիս եմ սենյորիտա Էլվիրա եւ հարկ ես համարել այսպիսի ծանոթագրություն տալ իսպաներեն օրիորդ եւ գրել ես, որ տեքստում նախընտրել ենք պահպանել լատինամերիկյան վեպին հատուկ կոլորիտային որոշ բառեր եւ դիմելաձևեր, ինչպիսին օրինակ Դոնյա Տիկին, Սենյոր Պարոն, Սենյորա Տիկին, Պատրոն հովանավոր եւ այլն եւ այլն։ Իմ փորձառությունը խմբագրական եւ մեր թարգմանական լավագույն, այսպես վեպերի օրինաչափությունը հետեւյալն է, որ դրանք չեն էլ ծանոթագրվում, որտեվ բնական է, որ չի կարելի, չգիտեմ, սինյորիտային սարքել ինչ որ բերել շատ հայաֆիկացնել, այսինքն երբեմն կա հայաֆիկացման, այսպես տենդենս, որը այդքան էլ ցանկալի չի, չգիտեմ դու ինչ կասես հիմա այս առիթով, ես պարզապես հարկ եմ համարել ուղղակի հանել այդ ծանոթագրությունը եւ վեպը թողնել իր բնական սենյորիտաներով եւ դոնյաներով, ինչ կասես այդ տենդենսի մասին։ Ես թերևս իմ վեպերից իհարկե մենք գիտենք, եթե գործ ունենք իսպաներենի հետ, եթե այնտեղ կա տեքստում երկխոսություն եւ այլն, պարտադիր այնտեղ սենյորը կամ սենյորիտան կամ սենյորան պիտի լինի, որովհետեւ դիմելաձև է։ Այս վեպը առանձնանում էր, մյուս վեպերում ես թողել Պարոն եւ Տիկին եմ թողել եւ այստեղ դիտմամբ ես միտումնավոր թողել եմ սենյորա, սենյորիտա դեպքին, որպեսզի լատինամերիկյան այդ կոլորիտը երևա։ Աուրայա, առանց դրա չի զգացի, որ դա իսպանական աուրա է։ Շատ լավ, այսինքն երբ որ այդ ծանոթագրությունը ես անում եմ, դու դեմ չես։ Դեմ չեմ լինի։ Բայց դու պիտի խոստանաք ինձ Արքմենիկ, որ մեր ընթերցողների գոնե 50-60%-ը պիտի իմանա, որ սենյորիտան, սենյորան եւ սենյորը եւ պատրոնը տարբերություններ են, որպեսզի հանրային ռադիոյով հենց հիմա ասեցինք, եւ հանրային ռադիոն գիտես ունի ամենամեծ սփռումը աշխարհում եւ մենք էլ բազմաթիվ հետևորդներ ունենք եւ հարկ եղած դեպքում միշտ կասենք եւ կպնդենք, որտեվ դեռ շնորհանդեսներ բաներ են սպասվում։ Ես այստեղ էլի խորերի հանդիպեցի, հուսամ մյուս անգամ էլ չեմ հանդիպի Սելերուզան։ Գնանք մի հատ եւ մի այլ ուղում, տես ասում էր Օլալյա, հետո փորից բռնած վազեստուն։ Ահա ես հասկանում եմ այդ պահը ինչ որ բան ունի, հա, փորքշուկ է, որը փոլություն ունի, փորից են բռնում, թե փորն են բռնում։
փորը բռնած, փորից բռնած։ Թե փորից բռնած է ինչ որ կախված է փորից էլի, հա, փորը պարզապես բռնել։ Գուցե փորը բռնած։ Անպայման, ես փոխել եմ փորը եւ վստահ եմ, որ դու համաձայն ես։ Տես, եւ մի շատ կարևոր բանի վրա է, որ մեր առաջի հյուրի հետ էլ Համլետ Առաքելյանի հետ խոսել ենք, բնականությունը լեզվի եւ այնտեղ շեշտեցինք, որ կարելի է 1-2 տարով բնականությունը փոխանցել, ոչ թե ամբողջ կարճել ժարգոնային լեզվից, այլ բնականություն։ Ես քեզ մոտ տեսնում եմ, այստեղ արդեն չասեմ իդեալական, բայց դրան մոտ, հա, այդ հաղթարումը, բայց տեսնում եմ նաև չարաշահումներ եւ անհետեւողականություններ։ Չարաշահումը հետեւյալն է՝ բարի եղի առանց հրեի։ Ես կարծում եմ, որ եղին եւ չի հնչում եւ բնական չի եւ եղի եւ նմանատիպ կառույցները ընդհանրապես վեպում, երբ որ փորձել ես օգտագործել, ես հրները ավելացրել եմ ամեն դեպքում։ Ես կուզեի այդ առիթով ինչ որ բան ասել, Արքմենիկ, որովհետեւ ես մի փոքրինչ վարանում էի, հատկապես արգելական հրամայականի եւ հաստատականի դեպքում, հա, օրինակ հանգիստ կանգնիր, թե հանգիստ կանգնի եւ մի կանգնիր, որովհետեւ վեպը իսպաներենում էլ խիստ ժողովրդախոսակցական է։ Նայած ով է չէ խոսում։ Հա, եթե հաշվի առնենք, որ փետակում հավաքված են եւ հետպատերազմյան այդ ժամանակների այդ ժողովուրդն է, որը ամենևին էլ չի հուզվում եւ չի կարճում ինչ որ ավելի կիրթ խոսքերից եւ լեզվի ոճը այլ է, ես փորձել եմ հնարավորինս պահել դա, բայց կան տեղեր իհարկե, որ մենք կնայենք արդեն հայերենի համահնչությանը, որքանով է հատուկ է, որքան է մոտ հայերենին։ Շատ լավ, մենք սա հիմա նաեւ մեզ հետևողներին ասեմ, որ ամեն ինչ չի, որ այստեղ կլուծենք, ես եւ Ռոզանը բնականաբար կհանդիպենք նաեւ հետո եւ որոշ հարցեր կքննարկենք նաեւ ձեզնից թաքուն ամեն դեպքում եւ հետեւողականությունը ինչ նկատի ունեի, օրինակ կան հերոսներ, որոնք խոսում են այդ լեզվով, բայց մեկ-մեկ վրիպել ես այդ հերոսը հանկարծ սկսում է գրական խոսել, էլի ոչ բնական։ Իսկ արդյոք նույն հերոսն է։ Ես ընդգծում եմ, հետո փորձում եմ գտնել։ Հիմա այստեղ կար դուրս այստեղից, ասում է Դոնա Ռոսան, որը ամբողջ վեպի ընթացքում խոսում է ոչ այստեղներով։ Այո, եւ դա ուղղվել է։ Ռոզան, այստեղ մի հարց կա, գուցե ես սխալվում եմ, որտեղ պետք է բնագրով նայենք, մենք դա հետո կհետևենք, բայց ուզում եմ ասեմ, որ խմբագիրը կարող է տեսնել նաև նման բացթողումներ, եթե կա, որտեղ օրինակ Մառախուղում, երբ որ խմբագրում էինք, հիշում ես, որ մի հատված կար դուրս էր թռել, եւ ես իսպաներեն չիմանալով դա ջոգել էի, ասա որ դա ճիշտ է։ Ես խոստովանում եմ, որ այդպես է եղել, եւ դու առաջինը գտար գրքում իսպաներեն։ Այո, եւ ընդ որում գրքում ես գտա այդ հատվածը իսպաներենի, դա մի քիչ գովենք ինձ էլի։ Ես Հիմա կարող է սխալվեմ, բայց ինձ թվում է, որ ահա այստեղ ինչպես սովորաբար նշում են գլխի գլխավոր շապիկին թե մեկ ուրիշ է, անցումը, ինչպես տեսնում եք, դժվար էր Դոնյա Ռոսային զգայունքին անվանել, իմաստով եւ ընթացքով, իհարկե ես ասեմ, ովքեր վեպը չեն կարդացել, որ վեպում անցումները շատ են։ Միրոսից թռչում է մեկի մոտ, սրճարանից թռչում է տուն, տնից փողոց եւ այլն, բայց անցումները շատ սիրուն են արված, էլի։ Այս դեպքում ես կարծում եմ, երբ որ խոսքը պատանի բանաստեղծի մասին է, այստեղ, որ ամիսներ շատ թույն կերպար էր եւ շատ լավ էր ստացել իր կերպարը հայերեն։ Իսկական պոետիկ կերպար էր, չէ՞, ցնդած պոետ, ցնդած պոետներից էր։ Եվ այստեղ ամբողջ բարբերությունը պատանի բանաստեղծի մասին է, եւ ես կհասկանայի անցումը դեպի Դոնյա Ռոսան, եթե չլիներ ինչպես տեսնում եք արտահայտությունը։ Որտեւ ինչպես տեսնում եք, ենթադրում է նախընթաց Դոնյա Ռոսայի մասին ինչ-որ մի խոսք։ Ես կարծում եմ կամ այստեղ ինչ-որ բան կա բաց թողնված, կամ ինչ-որ անցումը սահուն չի։ Մենք սա կքննարկենք եւ քեզնից կխնդրեմ, որպեսզի բերես բնագիրը Ես անպայման բնագիրը կբերեմ, բայց այստեղ ես թույլ տվեք ինձ Արքմենիկ ինքնապաշտպանությամբ հանդես գալ եւ ասել, որ վեպը ես իսպաներենի հետ թարգմանելուց հետո արդեն երկրորդ թե երրորդ գիրքն է, ես նորից իսպաներենը վերցնում եմ եւ տող անցնում եմ, դա պարտադիր է, որովհետեւ միևնույնն է լինում են դեպքեր, որ վրիպում ենք, ավելի լավ է եւս մեկ անգամ անցնել, այնպես որ կարծեմ թե անցումը հարթ չէ, բայց մենք կքննարկենք։ Շատ լավ, այդ մենք կքննարկենք, այստեղ մի արտահայտություն կա, որ ուզում եմ էլի քննարկենք, ինձ թվում է սխալ բառ է օգտագործված, կարդում եմ պարբերությունը, ցուրտ է անցորդները հապշտապ անցնում են, վաճառականները գոռում գոչյունով ազդարարում են թերթերի անունները։ Ահա Դրանք թերթավաճառները չեն։ Վաճառականներ, որոնք միայն թերթավաճառները չէին, այնտեղ թերթավաճառ տղա կար, մանչուկ կար, որ թերթեր վաճառում, եւ վաճառականներ, որոնք ձեռքին եկածը վաճառում են։ Այդ իմաստով։ Այդ կարգի, լավ, դա կտեսնենք, դա ոնց որ
քննարկման արդյունք է։ Ես եթե հիշում ես Համլետ Արաքելյանի եթերը, գիտեմ որ հետևել ես, գիտես որ Համլետն ասում է ատում եմ այդ ահա պատասխանը։ Եվ կոմոդկան այդ ահաները մենք ես գծել եմ, կառաջարկեմ ուրիշ բառերով փոխարինել։ Տես եւ մի այստեղ էլ մի նախադասություն, որ ես կարդում եմ բառը սխալ է օգտագործված, կարդում եմ էլի։ Ասում եմ մենք հազարամյա կոճղ ենք, մի ժամանակ կյանք ու կալվածքների տեր էինք։ Իսկ թվում է կոկնականը սխալ է շարը, որտեվ կայք բառը, որ այդ այսօրվա կայքերը չի, կայք ունեցված, իսկ թվում է դա կայք բառն է, եւ այստեղ պարզապես վրիպակ է, շատ լավ եւ նաեւ հակված եմ վրիպակ համարելու ուլտրաիստական արտահայտությունը, իսկ թվում է պետք է լինի ալտրուիստական։ Չէ, ուլտրաիզմի մասին է խոսքը, գրական ուղղության, ավանգարդիստական ուղղություններից մեկի մասին է ուլտրաիզմից։ Ջոտրում իմացեք, որ խմբագիրները միշտ չի որ ամեն ինչ գիտեն եւ շատ բաներ իրենք իրենց հերթին սովորում են նաեւ թարգմանիչներից։ Այդ սովորեցի, Արքմենիկ, եթե թույլ տաք, ես հիշում եմ որ օկնականս քանի որ գրականագետ չէ եւ չի տիրապետում ուղղություններին, փոքրին զարմանքով ինչ է գրված դադայիստ ու ուլտրաիստ եւ այլն ես հասկացա որ թարգմանչի համար նաեւ գրականագիտական գիտելիքներն են շատ կարեւոր։ Շատ լավ եւ որպես վերջին այսպես մենք ասեմ որ 44 էջ անցանք արդեն 44 էջ եթերում խմբագրական աշխատանքը կատարել, բայց մնացին հարցեր մենք իհարկե առանձին կլուծենք։ Այս վերջի օրինակն էլ բերեմ, սա այնպիսի դրվագ է, որտեղ խմբագիր ուզել չի կարողանա միջամտել, ընդհանրապես կարող է վերաբերմունք ցույց տալ։ Ես հիմա կարդամ ինչ է գրված, հետո կասեմ իմ վերաբերմունքը։ Ասում է երկու երկար տարի իրար հետ ման եկան, բայց քանի որ աղջկան ծեծում ջարդում էր, նրան գրողի ծոսն ուղարկեց ու մի օր էլ Օրենսեի Վիլյար փողոցի վրա գտնվող Պելոնա պոռնկատանը բուն դրեց, որտեղ էլ ծանոթացավ Մարակայից եկած մի աղջկա Ռիբադավիայի ֆրանսելոս արոտավայրի փայտահատու հետ, որը երկու աղջիկ ուներ, երկուսն էլ անառակ։ Ես գրել եմ խուճուճա չի ընկալվում այստեղ ես կարծում եմ գուցե կետադրական միջամտությունների շնորհիվ կամ չգիտեմ բնագրի հետ համատելու մենք որոշակի արդյունքի կգանք ես այդ առիթով մի բան էլ կուզեի ասել երբեմն լինում կրկին հեղինակով պայմանավորված եւ ոճով Խավիեր Մարիասի նույն այնքան սպիտակ սիրտը եւ սիրահարությունները թարգմանելիս ես միշտ թարգմանիչը միշտ չանձնականացնեմ խնդիր ունի մեծ ծավալուն նախադասությունների հետ եւ օրինակ եթե նայեք ռուսերեն ֆրանսերեն եւ այլ թարգմանությունները կնկատեք որ իրենք կամ կիսում են նախադասությունները վերջակետ են դնում եւ այլ այսինքն նորից բերում համաձայնեցնում եւ իրենց լեզվին որպեսզի ընթերցողի համար ավելի հեշտ լինի այդ ամեն դեպքում հենց անեն գործի մնա խուճուճ միանշանակ այդպես է այս հարցն էլ կլուծենք շատ լավ միանշանակ այս հարցն էլ կլուծենք իհարկե եւ Ռոզանը դեռ կշփվենք մեր խմբագրական աշխատանքի ընթացքում բայց մեր գերագույն նպատակը ընթերցողին հանձնելն է հրաշալի վեբ այո նույնքան հրաշալի թարգմանությամբ։ Ես որպեսզի մեծամտություն չհնչի, մենք ձգտում ենք, որ այդ հրաշալին ապահովենք, իսկ թե ինչպիսին է, նաև կարող եք դուք գնահատել ձեր դիտողությունները, ուղարկել մենք միշտ բաց ենք, չէ՞, Ռոզան քննադատությունների։ Միանշանակ բաց ենք, ես խորհուրդ եմ տալիս բոլորին։ Եվ եթե մենք ունենք վարքյաններ, Արքմենիկ, ես ընդհանրապես կուզեի ոգևորող խոսք ասեի մեր թարգմանիչներին, մեր թարգմանական դպրոցին, եթե մենք որպես այդպեսին ունենք, որովհետև ես բնագրից եմ թարգմանում, բայց ես նայում եմ նաև այլ լեզուների թարգմանությունները մեզ մոտ միշտ կարծրատիպեր կան, որ ռուսական դպրոցը հրաշալի թարգմանություններ է անում, նույն Սելայի վեպը խնդրում եմ նայեք, նախաբաններից թարգմանված է միայն առաջինը, 4-ը բացակայում են եւ շատ կրճատումներով, հատվածների բացակայությամբ, այնպես որ մեր թարգմանիչները մեծ գործ են անում, շնորհակալություն։ Հետո չասեք հայերենը լավ է, չի ես ուսել։ Շատ լավն է, շատ լավ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ Ռոզաննա ջան, ես հիշեցնեմ, որ եթերում խմբագրի խոհանոցներ, ես գրականագետ եւ խմբագիր Արքմենիկ Նիկողոսյանն եմ, մենք այսօր փորձեցինք բացահայտել թարգմանությունների խմբագրման որոշակի խոհանոցային գաղտնիքներ, լավ եղեք, կհանդիպենք մի շաբաթ նոր գաղտնիքներ բացահայտելու խոստումով։